Մալիկ, ես շատ եմ անհանգստանում Աննայի համար։ Տեսնում ես ինչ վիճակում է։ Ինքն էլ չի հասկանում, թե ինչ է խոսում։ Գիտեմ, Էլիա, գիտեմ։ Դրա համար էլ չջղայնացա, դրա համար էլ չբարկացա, դրա համար էլ… Բայց այնպես չի, որ ասածները դուրս գալիս է։ Իմ համար էլ է շատ դժվար ու շատ ծանր։ Բայց ես մտածում եմ, որ հնարավոր է, որ… Չեմ ուզում հետը կոպիտ խոսել, չեմ ուզում նեղացնել, բայց լուրջ մտածել է պետք է երեխու մասին։ Այդքան խնդրեցի քեզ, մի բան արա էլի, վերցրու երեխուն, գնացեք մի տեղ, թող կտրվի ես ամեն ինչից։ Չգիտեմ, դա իր վախերից է, իր վախերից է, ընդամենը փորձում է իբր նոր կյանք սկսել, իբր սկսել նոր էջից, բայց ես հաստատ համոզված եմ, որ այդ տղայի հետ կապված ոչ մի լուրջ բան չկա, իր վախերից է։ Էլա, խնդրում եմ, մի բան արա, մի բան արա, արա այնպես, որ այդ խոսակցությունները այլևս չշարունակվեն։